Մանկավարժականում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպանին պարգևով են դիմավորում։ Համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը Իվան Վոլինկինին է շնորհում համալսարանի մեդալը։ Դասախոսներից մեկն էլ դեսպանին է նվիրում խորհրդանշական, մշակութային երկխոսություն խորագրով գիրքը։ Հաջորդում է հարցը. հնարավոր է արդյոք խթանել կրթական տուրիզմը երկու երկրների միջև։ Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպանը նշում է. հնարավոր է։ Ռուսաստանյան բուհերն արդեն միջազգային հարթակ են դուրս գալիս և ռուսաց լեզվի օլիմպիադաների հաղթողները հնարավորություն են ստանում ընդունվել ռուսական բուհեր։ Պետք է գտնել կրթական համագործակցության նոր ձևեր, որքան շատ լինեն շփումները կրթական հարթության վրա, այնքան մեծ կլինի շփումը ազգերի միջև և կամրապնդվի բարեկամությունը։ Դեսպան Վոլինկինը հետաքրքրվում է, ունեն արդյոք ռուսերենով անհրաժեշտ գրականություն։ Ռուբեն Միրզախանյանը նշում է, որ տպագիր գրականության պակաս չունեն։ Մանկավարժականի գրադարանը մեծությամբ 4-րդն է, իսկ բուհի 13,000 ուսանողներից 12,000-ը շաբաթվա 5 օրերին օգտվում են գրադարանից։ Այլ խնդիր է նորագույն դասագրքերի մատչելիությունը էլեկտրոնային տարբերակով։ Բուհի դասախոսներից մեկը հարցնում է, թե հնարավոր է արդյոք դեսպանատան աջակցությունը էլեկտրոնային դասագրքերի ստեղծման ծրագրին։ Ես պարբերաբար բանակցել եմ թե դեսպանատան, թե Ռոսսոտրուդնիչեստվոյի ներկայացուցիչների հետ, բայց կարծես թե արդյունքի չենք հասել։ Կարող եք աջակցել հայաստանյան բուհերի և դպրոցների համար ռուսերենով էլեկտրոնային դասագրքերի ստեղծման գործին։ Ռուսերենով դասագրքերի մատչելիությունը իսկապես խնդիր է, համաձայնում է Իվան Վոլինկինը և խոստանում աջակցել էլեկտրոնային դասագրքերի ստեղծմանը։ Աննա Ղավալյան, Անդրանիկ Մամիկոնյան, Արմյուս։